Ils sont là pour le Mexique. Yes, it is. It must be okay for the Mexique. Yes, I'll sit here. I'll sit here. I'll sit Ինչը հերոսների մասին լսեցիք։ Հա՞։ Լսեցիք հերոսների մասին։ Հերոսների մասին, իսկ առհասարակ անկախության 28-ամյակի հետ կապված ինչ կասեք։ Ձեռքբերումների, ինչպիսի առաջընթաց, ինչպիսի քայլեր են տեղադրվել։ Ես կարող եմ երկու մի քանի րոպեվա ընթացքում նկարագրել ամբողջ 28 տարվա մեր ժողովրդի հույսերը, պայքարը, հաջողությունները, հաղթանակները։ Մենք այն ենք, ինչ որ կանք, եւ սա մեր հայրենիքն է։ Եվ իհարկե ես վստահ եմ, որ եւս 28 տարի հետո մանավանդ երիտասարդները շատ են, շատ ավելի փառահեղ հայրենիք են ունենալու, շատ ավելի փառահեղ։ Բան նախագահ սահմանադրական ճգնաժամի ուղեկից ստացած ինչ կարող ենք ասել որպես պաշտոնյա, որը բոլոր 3 իշխանությունները վերահսկելու լիազորություն։ Ես կարաչարկեմ դուք սահմանադրությունը կարդաք, այնտեղ գրված չի որ ես պետքա վերահսկեմ, եթե կարդաք Հավանա խորհրդարանական հանրապետության սահմանադրությունը եւ երկրորդը ես կարծեմ 1.5 ամիս առաջ շատ պարզ, կարճ, ուրեմն կոչ եմ գրել, որտեղ շատ հստակ գրված է։ Ինչ-որ պարզապես շարունակվում է։ Չէ, չէ, ուրեմն լսեցիք իմ պատասխանը։ Պան նախագահացի, անպայման կարդացեք սահմանադրությունը, շատ էական է։